Աստված քեզ ասում է այսօր. «Զաւակ իմ, դու գաղափար անգամ չունես, թե ինչ զօրութեամբ եմ ես քեզ օժտել։ Դու քեզ թույլ ես զգացել, հավատացել այն ստերին, իբր դու պատրաստ չես, իբր դու ունակ չես, բայց ինձ լսիր, քո ունակությունները ավելի մեծ են, քան քեզ հանդիպող խոչընդոտները։ Դու ստեղծված ես որպես երկնային էակ, եւ ես կոչ եմ անում գիտակցել դա։ Դադարիր սպասել թույլատվության կամ հարմար պահի, այն արդեն քո մեջ է։ Հավատա, որ ես քեզ զինել եմ բոլոր հնարավորություններով։ Եթե վախ ես զգում, դա նշան է, որ դու կանգնած ես ինչ-որ արտասովոր բանի նախաշեմին։ Հրիր այդ դուռը, վստահությամբ քայլիր առաջ, ի դերև հանելով քո շնորհքները, որովհետև ամբողջ աշխարհը սպասում է քո առաջարկին։ Զաւակս, ժամանակն է, վեր կաց, ժամանակն է փայլելու»։ Եթե դու սա տեսնում ես, մեկնաբանություններում գրիր «ամեն» եւ կիսվիր մեկ ուրիշ լույսի հետ։